հստացել էի, փաստ համար երկու ամեն մի արցունի մեկ պատասխան, ավելի կխորացնենք, որպիսի ավելի ճիշտ հասկանաք ամեն ինչ. Այն ինչը դուք տեսնում եք և ձեզ ներկայացնում են, իրականում այդպես չէ. Եվ այն ինչին հավատում եք, իրականում դա չի. Դժվար է ձեզ համոզել, քանի որ ինքներդ ձեր վրա չեք աշխատել կյանքում և չեք աշխատում. Եվ երբեք ոչ մի հարցով չեք փորձել, նույնիսկ օրեր, շաբաթներ, ամիսներ տրամադրել, տարիներ և տասնամյակներ չեմ ասում, որպեսզի հասնեք ինչ-որ ճշմարտության ձեզ համար, որը նպատակ կդնեք և կփնտրեք. Դրա համար այս փաստը ձեզ մի քիչ ավելի շոկի մեջ կգցի, բայց իրականությունը դա է. Համար Ա, ՍՍՄ-ի կառուցում. Առաջին համաշխարհայինի ժամանակ, երբ որ տեղի ունեցավ հայերի ցեղասպանությունը, այդ ժամանակ արևմուտքը Անգլիան ստիպում էր և թուրքերին, քանի որ նրանց նազիր վեզիրներն էին և Լենին Ստալինին, որպեսզի Հայաստանը պետք է մնա, և Հայաստանը պետք է մնար Վիլսոնյան Հայաստանի տեսքով. Բայց հայերը, ինչպես նշեցի մի քանի ֆիլմ առաջ, Ղարսում տանուլ տվելով, թողնելով ամեն ինչ, վերջում նժդեհը կարողացավ և մի խումբ հայ գեներալներ, զորավարներ կարողացան փրկել, և որը կոչվեց Հայաստան և մտավ ՍՍՄ կազմի մեջ, ըստ հայերի մեծ մասի ոչ ցանկության, այլ միայն շուրտված, ինչպես այսօր Նիկոլ, Լևոն, Սերժ, Ռոբերտ և այլն. Եվ հայերը, ինչպես նաև սովետական միության բոլոր ազգերն ու ժողովուրդները, ձրի համարյա ուժեին աշխատելու և հնարելու սարքեր, ինչպես գիտենք, աշխարի տերը գիտի, որ հայերը խելացի ազգին, և ամբողջ աշխարը, ովքեր շփվել են, գիտեն, որ հայերը խելացի ազգին. Եվ մի քանի ֆիլմ առաջ նշեցի, որ աշխարի տիրոջը տերերին պետ չէ, որպիսի հայերը վերանան, հայերը միայն իրենց տարածությունում են կարողանում ապրել, և կարողանում են բարոյական ընտանիքներ ստեղծել, որոնցից ծնվում են նորմալ երեխաներ, որոնք գիտության ասպարեզում և տեխնիկայի բարձր մակարդակների կարող են հասնել անգերազանցելի մակարդակների։ Դրա համար նրանք անընդհատ թատները դրած Հայաստանի վրա, նույնիսկ ամերիկյան հազարանոց այդ աշխարհի ամենամեծ դեսպանատունը թույլ չեն տալիս ռուսներին, թուրքերին ի կատարածելու դա, բայց հայազգը քնած է։ Եվ հիմա ցույց կտամ, թե ինչու է հայազգը քնած և ինչ է կատարվում։ Եվ որպիսի Հայաստանը նույնպես լիներ հանրապետություն, ինչպես դուք եք ասում աղբարներ, բոլոր երկրներից եկան, որպիսի քանակությունը լիներ 1,500,000, կարծեմ, որպեսզի Հայաստանը նույնպես կոչվեր հանրապետություն, բայց Նախիջևանը և Արցախը կտրեցին, տվեցին ազերիներին, արդեն Ստալինի ժամանակ։ Հայերի տեղահանում, Ստալինը 36-38 թվականներին, ինչպես չեչեններին և չաշներ և այլ ազգերի, հայերին նույնպես փորձում էր տեղահանել և տալ այստեղ, Ալտայսկի կրայում և այս մասերում 10 անգամ ավելի մեծ տարածություն, բայց ոչ թե հայերը չհամաձայնվեցին, այլ Կրեմլի նկուղներում գտնվող այն, ոչ թե նկուղներ, դա նշանակում է, որ պադվալներում փակված էին, այլ նրանց այդպես են անվանում,
նրա համար, քանի որ նրանք միայն հրամաններ են տալիս, իսկ օրինակի համար Լենին, Ստալին և դրանից հետո բոլորը այդ հրահանգները կատարում են, բայց նրանք, քանի որ չեն երևում, որ իրենք են, դրա համար կոչում են նկուղային, և նրանք Ստալինին հրամայեցին, որ այդպիսի բան հայերի հետ չպետք է կատարեն, և Ստալինը հետ կանգնեց դրանից. Ի շնորհիվ անգլացիների հայերը առաջին համաշխարհային պատերազմից հետո մի քանի տասնյակ անգամ փրկվել են նրանց շնորհիվ, ինչպես նաև վերջերս. Բայց դա չի հարցը, մենք մոտենում ենք նրան, որը ձեզ համար ամենացանկալին է. Որից հետո հայրենական պատերազմի ժամանակ, երկրորդ համաշխարհայինի մասին է խոսքը, հայերը ըստ իրենց բնակչության ավելի շատ զորք տվեցին, պլյուս դրան ՍՍՄ-ի բոլոր երկրներից առաջերթին հայերին էին քշում ռազմաճակատ տվյալ հանրապետությունները, հետո մյուսներին, և ամենաշատ զոհը և հերոսները տվել են հայերը. Դա նույնպես նախատեսված էր Ստալինի կողմից, որպեսզի Հայաստանը հայաթափվեր, բայց Հայաստանը չհայաթափվեց, և այդ պատերազմի ժամանակ մարդիկ ուրախությամբ նշում են նաև մի դեպք, որ արդեն սամանին կանգնած մարշալ Ժուկովը պատրաստ էր, որ մտներ Թուրքիա, Ստալինը թույլ չտվեց, իսկ հայերը ոտքով արդեն Գյումրիից հասել էին Ղարս. Այդ մասին ինձ թվում է բոլորդ էլ գիտեք, այժմ պատասխանեմ այդ հարցի իրականությունը նույնպես, որպեսզի հասկանաք. Ստալինն էր Ժուկովին ուղարկել, որպեսզի անմիջապես Թուրքիան դառնար սոցիալիստական երկիր. Իսկ երբ Թուրքիան դառնում էր սոցիալիստական երկիր, մի կողմից Ադրբեջանը, որ Հայաստանում այսքան էլ կտրել էին, ազերիներին էին տվել, Հայաստանում 300,000 ազերի կար, և Թուրքիան դառնար սոցիալիստական, ապա Հայաստանը անկախ մեզնից կորչելու էր այդ ընթացքում, լինելու էին 90% թուրքեր ադրբեջանցիներ, 10% հայեր, որոնք եղանակ չէին ստեղծում, և այդպիսով Հայաստանը վերանալու էր. Նորից ԿԳԲ-ի նկուղներից, չերևացողները, վարագույրների հետևից, անգլիացի հրաման տվեցին Ստալինին, որպեսզի հետ կանգնի, Թուրքիա չմտնես. Պատճառը նա էր, ոչ թե Սովետական Միությունը թույլ էր, այլ որպեսզի Հայաստանը չվերանար, մարդիկ տեղաշարժվելով ազերիներ թուրքեր դեպի Հայաստան. Պատճառը դա էր. Եվ հազարանոց ամերիկյան դեսպանատան, նույնպես ամենամեծ դեսպանատունը, հենց դրա համար է կառուցված. Այս հարցերը դուք այլ ձևով եք մտածում, այլ ձևով եք հասկանում, բայց իրականությունը դա է. Նույն այստեղ Նիկոլը գոռալ գոչալով, որ Թուրքիայի հետ լավանանք, սամանը բացենք, նպատակը նա է, որպեսզի թուրքերն ու ազերիները կան Հայաստան, և հայերը նրանց արանքում կորչեն, մի մասն էլ աղքատությունից հեռանան, և նրանք անմիջապես տիրեն երկրին. Նորից այս անգամ ԱՄՆ-ը կանգնասել էր թուրքերին, որ ոչ մի սամման չի բացվելու ձեր և հայերի միջև, նույն այս կոմը, քանի որ դեռ պատերազմական իրավիճակ է. Ինձ թվում է հասկացակ այսքանը. Այժմ վերադառնանք Գորբաչովի վերջին տարիները Բաքու և Սումգայիթ. Ինչի տեղի ունեցավ նա, որ Զորի Բալայան կոչվածը և մի քանի հոգի սկսեցին դիմում գրել Սովետական Միության կառավարությանը, որ Արցախը փորձում է անկախանալ Ադրբեջանից, ոչ թե մտնի հայկական հողը, մտնի Հայաստանի տարածության մեջ, այլ անկախանալ. Դա նպատակ ուներ, և
1983 թվականից արդեն Գարբաչովին նստելուց հետո բոլորն էլ գիտեին, որ սովետական միությունը քանդվելու, այսինքն բոլորը դա Գարբաչովը, Ելցինը եւ մի քանիսը գիտեին, որ սովետական միությունը քանդվելու է եւ քանդվելուց հետո Հայաստանը որպեսի չկարողանա շնչել։ Իսկ Դեմիրճյանը, Կարեն Դեմիրճյանը Բրեժնևին տալով Սևանի մոտ գտնվող ոսկողանքերը, նա ստացավ կրկնակի գործարաններ Հայաստանում 5 տարվա ընթացքում, որը հետագայում Լևոնը նույնպես բոլորը վաճառեց։ Եվ Բաքու Սումգայիթում 360 000 հայ այդտեղ, մյուս վայրերում և Գետաշեն և այլն 260 Կիրովաբադ կոչված Գանձակում և այլն 260 000 հայ մորթվեցին և քշվեցին Ադրբեջանից։ Դա մտածված էր արված, որպեսի բարձրացվեր Արցախի հարցը և հայերը հեռանային Ադրբեջանից և մորթվեին և միևնույն ժամանակ տկլոր տկլիկ հեռանային, քանի որ, ինչպես նշում եմ, հենց Ղարաբաղյան շարժումը սկսելուց մեկ շաբաթ առաջ ես Բաքվից վերադարձել եմ Հայաստան, այնտեղ հանգիստ էր և այդ խառնաշփոթությունը ստեղծեցին ԿԳԲ-ի Հայաստանի և Արցախի գործակալների միջոցով։ Եվ մենք կորցրեցինք 500 000 հայ, այստեղ 260-ի տեղը 160 պետք է լիներ, 60 պետք է լիներ, և դրանով վերջացավ հայերի Ադրբեջանում լինելու իրավունքը։ Եվ վերջում մնաց միայն 140 000 մարդ Արցախում։ Եվ հայերը եթե լինեին այնտեղ, Արցախյան հարցը բարձրանար, և Արցախյան հարցը բարձրացվեր, երբ որ Հայաստանը զարգացած ուժեղ երկիր լիներ, ապա ցույցում էր, որ ամբողջը դա հայկական է եղել, և վերցնում էին այդ ամենը։ Եվ դա գեղեցիկ ձևով կոմունիստները կատարեցին, վերջում թողնելով 140 000-ը, այն էլ դա էլ էին կոտորում միայն Ամերիկայի Միացյալ Նահանգների հրահանգով, թուրքերը չմտան Արցախ, ազերիները թույլ էին և ռուսներին նույնպես Ելցինին հրահանգ տվեցին, որ չխառնվես։ Այդ պատերազմը ինչպես լինելու է, թող այդպես լինի։ Արցախյան առաջին մարդ, ռուսները պատերազմի ժամանակ հետ քաշվեցին, որը իրենց ամենաձեռնտու քայլն էր։ Ոչ թե ազերիները պարտվեցին, այլ ռուսները հեռացան, քանի որ ազերիները միայնակ կռվող էլ չեն, եթե թուրքերը, ռուսները չլինեն կամ այլ ազգեր, նրանք միայնակ կռվողը չեն, դրա համար նրանք փախան և հայերը ինչ-որ մաս Արցախի հետ գրավեցին, իսկ այդ գրավելը մեզ համար օգուտ էր, թե վնաս։ Ինչի այդպես կատարեց Կրեմլը, Կրեմլի ԿԳԲ-ի ռուսական մասը թուրքերի հետ միասին, որպիսի մենք հաղթենք։ Պատճառը նա է, ոչ թե մենք հաղթեցինք, մենք հենց այստեղ առաջին պատերազմի ժամանակ պարտվեցինք։ Եթե դուք հիշեք, մենք պետք է վերցնեինք Քուր Արաքսյան մասը, որը չվերցրեցինք Լևոնի հրահանգով, արդեն Գետաշենը տվեցինք, արդեն Գետաշենը տվեցինք Կիրովաբադի հայերին, Գանձակի հայերին, նույնպես այն մասի Բաքու Սումգայիթ և այլն, այդ հայերը նույնպես արդեն հեռացվել էին, սպիտակ գետոցիդ էր կատարվել հայերի նկատմամբ։ Փոխարենը մենք վերցրեցինք այստեղ 7 շրջաններ Արցախի հետ միասին։ Մեր ինչին էր պետք այդ 7 շրջանները Արցախի հետ միասին։ Իհարկե դա պետք էր։ Դա պետք էր նրա համար, որպեսի համայն հայերը, հարուստ հայերը, Հայաստանի բյուջեի մեծ մասը տրվեր Արցախին,
Հայաստանը որքան հնարավոր է աղքատանար, որքան հնարավոր է մարդիկ Հայաստանից եւ Արցախից հեռանային, որպեսզի սա դառնար անապատ, հետագայում որպեսզի ավելի հեշտ ռուս թուրքերը կարողանան վերցնել Արցախը. Ահա 83 թվականից, երբ որ արդեն Գորբաչովի, ավելի ճիշտ 85 թվականից արդեն պատրաստվում էր նա, որ ինչպես է գնալու սցենարը, ինչպես մենք գիտենք Միկոյանից հետո, Արտեմ Միկոյանից հետո ոչ մի հայ Կրեմլում չի եղել, եւ Վրաստանն է ունեցել, եւ Ադրբեջանը, Ուզբեկստան, Ղազախստան, բոլորը ունեցել են, բայց Հայաստանը այլևս Կրեմլում ոչ ոք չի ունեցել, իսկ Լենինի նստած ժամանակ 18-22 թվականներին հայերը կազմել են 52% Կրեմլի, բոլորին ոչնչացրել են, այդ մասին նույնպես գաղտնի գիրք կա, որը հետագայում հրատարակվել է, կարող եք գտնել կարդը. Եվ այստեղ ինչն էր հարցը? Նա էր հարցը, որպեսզի հայերը չբարձրացնեն Թուրքիայի նկատմամբ պահանջատիրական հարցը և անընդհատ բեռ ունենան իրենց ուսերին. Ահա սա էր նպատակը, այս բեռը դրեցին Հայաստանի ուսերին, որպեսզի հետագայում մենք բեռին կերակրելով հետագայում վերցնեն. Մոտ օրերս Արցախի, եթե դուք դիտեք Ստեփանակերտի այդ հանդեսը, որը կազմակերպել էր ցիրկը, այդ ռոբո կոչվածը, ապա կթաթար ռուբոն, ապա կտեսնեք, որ Ստեփանակերտում ավելի գեղեցիկ կառույցներ է կառուցվել, քան 70 տարում Գյումրում կամ Լոռի, Աշտարակ, Ալավերդի եւ այլ քաղաքներում. Այսինքն ամբողջ Հայաստանի հարստության մեծ մասը գնում էր գողերի գրպանը և միևնույն ժամանակ հայերի հավաքված գումարները այստեղ, որպեսի համայն աշխարհի հայերը նույնպես աղքատանան, իսկ հայերը զենք չէին գնում և իրավունք էլ չունեին գնել, քանի որ Ռուսաստանի Պուտին պապան թույլ չէր տալիս. Հաջորդ դեպքը նշենք ԼՏՊ քոչվոր Նարիմանով և այս երկուսը, ինչպես նաև նրանց ճուտիկը, որը ավելի գերազանց կատարում է Հայաստանի ոչնչացումը. Լևոնը պատահական մարդ չէր, նրան ԿԳԲ-ն պատրաստել էր և ԿԳԲ-ն գիտեր, որ ում տանն է լինելու Ղարաբաղ կոմիտեի հավաքը, ուղարկեցին, ես էլ եմ ուզում լիներ, պետք է լիներ Վազգեն Մանուկյանը Հայաստանի նախագահ, բայց ԿԳԲ-ն նրանց բոլորին տարավ բուտիրկա իբր փագեզ, Լևոնին անելուց հետո նրանց ասել են, որ Լևոնն է լինելու, եւ այս տականքին նշանակելով ինչ կատարեց այս տականքը. Ցուրտ ու մութ տարիներ, որպեսզի Հայաստանը դատարկվեր. Այս ամբողջ 70 տարվա ընթացքում եւ հատկապես Գորբաչովից հետո մինչ օրս ինչ կատարվում է Հայաստանում, դա մարդկանց վտարումն է մոտակա տարածություններից, հետագայում կարող է նաև Վրաստան լինի, Ադրբեջան, Սիրիայից, Հայաստանից, Արցախից, հայերին քշում են տարբեր տեղեր, թե կուզ Ռուսաստան, հետագայում կմորթեն, դա նրանց համար տարբերություն չկա. Լևոնը մութ ու ցուրտ տարիներ գողացավ ամբողջ բանկերի ունեցվածքը ժողովրդի, հետագայում ինչ էր կատարում, որպեսզի Հայաստանը չունենար արդյունաբերություն, ուղարկում էր մարդիկ Արաս Սահակյան կոչվածի ղեկավարությամբ, գնում էին գործարանները և գործարանի սիրտ հանդիսացող գործիքները, հաստոսները ստիպողաբար վերցնում և տանում. Եվ հիմա, եթե այս տականքին հարցնեք, ուր են այդ հաստոսները, ինչի Հայաստանում այդ հաստոսներով ոչինչ չի կառուցվել, դա մեզ պետք է տանենք, ասեմ ինչ է տեղի ունեցել. Այդ հաստոսների մեծ մասը իբր ուղարկվեց Պարսկաստան,
Պարսկաստանից հետո ուղարկվեց արաբական երկրներ, այնտեղից վերադարձավ Թուրքիա։ Եվ այսօր նույնիսկ կարի մեքենաները Ջուկի եւ այլն, որոնցով թուրքական ապրանքներ է գնում եւ միևնույն ժամանակ Բայրակթարներ եւ մոտ ժամանակներս Հայաստանը ոտնատակ կտան Ալթայ տանկերը, դրանք բոլորը Հայաստանից Լևոնի ուղարկած հաստոսներ, գործիքներ եւ ամեն ինչով է ստեղծվել։ Միևնույն ժամանակ Վրաստանից գումարներ էին գալիս ամեն օր, ինչպես Նիկոլի համար, այնպես էլ Լևոնի համար, եւ Ճաճոյի Էդո անունով Լորվա մարզից այդ տղեն իր տղայի հետ ում հետ ոչնչացել էր դրանցից մեկ մեքենան, գումարները գողացել, հետագայում գտան եւ հորն ու տղային միասին կյուլեցին։ Ահա թե ով է Լևոնը, ինչեր է կատարել, միևնույն ժամանակ Գերմանիայի տված արխիվները բոլորը ուղարկեց Թուրքիա։ Դա իբր Թուրքիայում լատունը շատ թանկ է, լատունի անունի տակ 7 բարձած մեծ ֆուրեր, այդ ամբողջ Գերմանիայի ձեկած փաստաթղթերը, որտեղ է ունեցել ցեղասպանություն, Լևոնը ուղարկեց Թուրքիա։ Ահա թե ովքեր են ձեր ղեկավարները։ Եվ նա քանդում ավիրում էր գործարանները, որպեսզի մարդիկ թողնեն հեռանան։ Լույս չկար, տաքություն չկար, գործ չկար, բանկերի գումարներն էլ զրոացրել էր, պատճառը նա էր, որ սպիտակ ցեղասպանություն կատարեց Լևոնը, ինչպես նշեցի սրանից մի քանի ամիս առաջ, այս չորսը, այս երկուսի մասին միգուցե կարդացել եմ, չեմ հիշում, այս չորսը հանդիսանում են համաշխարային տերորիստներ եւ հանցագործներ ԱՄՆ Միացյալ Նահանգների ծառայությունների կողմից, որոնք հետազոտել են Լևոնը 117 հոդվածներով, մինչև 1000 տարուց ավելի դատվածություն եւ մահապատիժ է նախատեսված Լևոնի համար, նույնը այս երկուսի եւ այս տականքի համար ամենազզվելի պատիժը սրա համար են նախատեսել։ Դրանից հետո Քոչարյանը նույնպես Հայաստանում թե տղամարդ կա դեմս դուրս գա, ամեն ինչ սեփականաշնորում, քանդում, ավիրում, որպեսզի հայերը հեռանան։ Միայն Նարիմանովի ժամանակ կհիշեք, 2014 թվականին ամեն ամիս 3000 հայեր հեռանում։ Ինչու էին հեռանում, նաև այս մասին խոսեմ։ Ինչպես նշեցի այստեղ այս հարցով, որ արցախյան առաջի պատերազմ չէր, դա մարդ էր, այդ մարդը հայերը ոչ թե հաղթել են, այլ հայերին կուտ տվեցին, որպեսի հայերը հաղթեն։ Եթե ռուսներին պետ լիներ, ազերիներին կզինեին, իրենք էլ ինքնաթիռներով կհարձակվեին, Հայաստանը կռմբակոծեին, նրանց պետք էր, որպեսի հայերը հաղթեն, հետագայում հայերը իրենց վզին ունենան այս բեռը, որից հետո հայերը Նիկոլի նման տականքի շնորհիվ արդեն կառուցված Արցախը հանձնեն ազերիներին։ Եվ միևնույն ժամանակ, այս երկուսի ժամանակ, նույնպես Հայաստանից, ինչպես նշեցի, 3000 մարդ ամիսը հեռանում էր։ Եթե վերցնենք 88 թվականի տվյալներով 3.5 միլիոն մարդ, եւ այսօր Հայաստանը պետք է ունենար 6-ից 7 միլիոն մարդ բնակչություն, եւ այսօր այն կարելի ասել տակի մնացորդը, ովքեր մնացել են, եւ մի քանի հոգի հազարից ավելի, որոնց նշեցի նախորդ ֆիլմում, այդ հազարից ավելին չեն կարող այսքանի դեմ կռվել, եւ այն մնացածը, ովքեր մնացել են, որոնց ազգ են ասում 1.8 միլիոն համարյա, այդքան էլ չկան, նրանք ի վիճակի չէին, նրանք չեն էլ հասկանում, նրանց ոչ մեկի պետն էլ չի, ոչ Հայաստանը, ոչինչ։ Եվ այստեղ ամենակարևորը նաև որն է, ոչ թե նաև որ բեռը դրեցին հայերի վզին և հետագայում վերցրեցին դա,
այլև նաև որ այս երեքը գիտեին թե դրանից հետո ինչ է լինելու եւ գիտեին որ տալու են եթե տալու են ինչ էին նորից այդ ամենը ներարկում Արցախ կամ Արցախի համար կազմակերպում մարաթոններ որբիսի հայերի գրպանները թալանեն ինչպես բոլորը գիտեք բոլորն էլ խոստովանեցին մադրիդյան եւ այլ փաստաթղթեր ինչպես նաեւ Լավրովյան պլանը ըստ որի նրանք երեքն էլ պետք է տային Արցախը։ Արցախը ամբողջությամբ այդ 7 շրջանների հետ միասին։ Եվ սրանք արդեն այդ գործով նույնպես պատասխանատվություն են կրելու ազգին պետությանը խաբելու համար, պետությանը կողոպտելու եւ արդեն օտարի երկիրը կառուցելու համար։ Ինձ թվում է հասկացաք, որ ոչ մի պատերազմ էլ չի եղել, ոչ առաջին, ոչ էլ Նիկոլի ժամանակ 44 օրվա, այլ դրանք բոլորը խաղեր են։ Իմ ծանոթներից մեկը զանգահարեց, թե տղաս պատրաստված գնում է Նիկոլի այդ 44 օրվա պատերազմին։ Ասեցի, դա պատերազմ չի, եթե պատերազմ լիներ, մենք էլ կգայինք։ Եթե ես մեծ եմ, ապա մեր 113 հոգուց ավելի եւ նրանց տղաները բոլորս միասին մի 200 հոգի պատրաստված ամեն ինչով կգայինք Հայաստան կռվելու։ Բայց դա պատերազմ չի, վաճառում են Արցախը եւ վաճառելու են նաեւ Հայաստանը։ Հետագայում զանգեց, շնորհակալություն հայտնեց, որ ճիշտ էի, որ վաճառում էին, լավ էր տղային չուղարկեց այդտեղ։ Եվ այստեղ նաեւ ինչ կատարվեց։ Ոչ թե հայերը այս երկրորդ պատերազմի ժամանակ մարտի ժամանակ պարտվեցին, այլ հետևից նիկոլականները, Սերժ Լևոն, ռոբերտականները հայկական զորքի տեղն էին ասում, ղեկավարներ չէին դնում, ղեկավարներ դնում էին լեյտենանտներ, կապիտաններ, զինվորներին, հետագայում նրանք փախչում էին երեխաներին թողնելով անտառներում, որպեսզի այդքան զոտան եւ հազարից ավել ունենանք նաեւ Բաքվում կալանված մարդիկ։ Սա է ամբողջ ճշմարտությունը, եւ սրանք այսքան տարի, 30 տարի խաբել նստել են ազգի վզին, Հայաստանը տանելով կործանման, եւ ոչ թե Ռուսաստանը Հայաստանի բարեկամն է, այլ հենց Ռուսաստանը չէր թողնում, որպիսի կործարան ֆաբրիկաներ աշխատեր։ Եթե մենք մտածենք նորմալ, որ սրանք հայ են եւ Պուտինի հետ կապ չեն ունեցել այս բոլորը, ապա նրանք պետք է մտածեին, եթե իրենք ունեն հանքերից օրական $1,000,000 օրինակի համար, ապա ինչի գործարաններից նույնպես չունենան նորից $1,000,000, թող մարդիկ աշխատեին, իրենք էլ կունենային։ Այսինքն սա նպատակային ռուս-թուրքական ծրագիրը, որոնք իրականացնում էին սրանք, այս երկրորդ փաստի իմաստը նա է, նորից սկզբից կարճ ասեմ, որպեսի հասկանաք, ԽՍՀՄ-ը կազմվեց, Հայաստանը մտավ նրա կազմի մեջ, քանի որ Ղարսում անգլիացիների տված զենքով հայերը չպայքարեցին եւ հայերի մեջ նաեւ կային ԿԳԲ-շնիկներ, որոնք դարձրեցին սովետական Հայաստան, ոչ թե անկախ Հայաստան, եւ բաժանվեց Արցախը նաեւ մեծ մասը Հայաստանի Թուրքիային, ռուսները նվիրեցին Նախիջևանն ու եւ այլն։ Այդ ամենը գիտեք։ Երկրորդը հայերի տեղահանում, Ստալինը ցանկացավ հայերի տեղահանում, բայց վարագույրների հետևի ԿԳԲ-ի անգլիական մասը չթողեց դա։ Հայրենական պատերազմի ժամանակ հայերին այդքան կոտորեցին, Ժուկովը կանգնած փորձում էր մտնել Թուրքիա, նորից վարագույրների հետևում կանգնած անգլիացիք թույլ չտվեցին, քանի որ եթե թուրքերը մտնեին դառնային սոցերկիր, ապա եւ կզարգանային, եւ թուրքերը ազերիները այնքան կլցվեին Հայաստան, հայի անունով ոչ ոք չէր մնա։ Հետագայում Գորբաչովի ժամանակ պետք էր բեռնաթափել
ամբողջ Ադրբեջանը հայերից, նախ կատարեցին այս քանը, հետագայում 140,000 հայեր մնացին Արցախում. Արցախյան առաջին մարտը ռուսները հետ քաշվեցին, որպեսզի ազերիները պարտվեն, ամերիկացիներն էլ թույլ չտվեցին թուրքերին, որպեսզի Հայաստանի վրա հարձակվեն, հայերը գրավեցին և ընկան թակարդը իրենց վզին վերցնելով այս բեռը, միևնույն ժամանակ եկաշարժը, միևնույն ժամանակ այսքան հայեր, 420,000 հայ սպանված տկլոր տկլիկ Ադրբեջանից փախած. Ահա սա էր ամբողջ նպատակը, որպեսզի հայերը աղքատանան ամբողջ աշխարհով մեկ և միևնույն ժամանակ հայաթափվի Հայաստանը. Եվ այս սրիկաներին դնելով, ինչպես գիտենք, գործարան ֆաբրիկաներ և այլն, Նարիմանովի ժամանակ ամենաշատ սկսվեց հոսքը նույնպես նրա համար, որովհետև Արցախյան սամանին գնում էին Հայաստանից երիտասարդները, տղաները միշտ ասում էին, որ մենք, ովքեր ժամկետային են, մենք կանգնենք սամանին, ոչ պետք է նորակոչիկները կանգնեն, դա արվում էր հատուկ նրա համար, որովհետև նորակոչի հասնելու տարիներին, օրինակ 15-ից մինչև 18-ը հասնելը, որպեսզի կարողանան ծնողները իրենց երեխաների հետ փախչեն Հայաստանից, Հայաստանը հայաթափվի. Ահա այն ամենը, ինչի համար սա կատարվել է, իսկ դուք կարող է այլ կողմից, այլ ձևով եք հասկանում. Իրականությունը սա է, այս սրիկաները կատարել են թուրք ռուսական ծրագիրը Հայաստանը հայաթափելու. 6.5-7 միլիոնանոց Հայաստանը, երբ որ Ադրբեջանը 10 միլիոն է, մենք 3.5 էինք, գոնե 5.5 կարող ենք այսօր լինել, դարել է 1.67 միլիոն մարդ, որից 1.5-ը Երևանում է ապրում, Հայաստանի երկրորդ քաղաք Գյումրի, Վանաձոր և մնացած քաղաքներում Հայաստանի միասին գումարած, ապրում է 3 գյուղերում միասին վերցրած, ապրում է մոտարապես 250,000-300,000 մարդ, ոչ ավելի. Ահա այն իրավիճակին, որին հասցրեցին սրանք, և այսօր տանում են վերջնական կործանման։ Դրա համար, եվ որ ասում եք Ղարաբաղյան առաջին պատերազմի կամ Արցախյան առաջին պատերազմի հերոս, ես այս մասին նշեմ, որպեսի դուք սա լավ հասկանաք, օրինակ Պավել Մանուկյան կամ Արայիկ Խանդոյան կամ Ժիրայր Սեֆիլյան և այլն, որոնք կրվել են ինչպես նաև ինչպես տղաները, որոնց գնդակահարեցին հետևից Վիտյան և այլն, բոլորին չնշենք, այդ տղաները իրականում հանուն Հայաստանի նրանք կրվել են, նրանք չեն էլ հասկացել, թե այստեղ ինչ թակարդ է լարվում և այս թակարդը երկար տարիներ խոցի նման Հայաստանին ոչնչացնելու է, հիվանդացնելու, հյուծելու է և վերջում հասցնելու է այս օրվան, որպեսզի այսօր Հայաստանը ամբողջությամբ վերանա և Հայաստանի վերացումը կատարում է այս տականքը, նույնիսկ աննամոթաբար նայելով հայերին և Չեխոսլովակիայում և Գերմանիայում. Եթե ես շուտ իմանայի նա թեկուս այդ երկու երկրներից որտեղը, ես նրան շանսատակ կանեի, թեկուս ինքս էլ ռումբը հետս, որպեսի նման տականքները հասկանան, որ հայերի հետ պետ չէ խաղալ. Այսքանը ինձ թվում է բոլորդ էլ հասկացակ, որ իրականում, եթե որև է թակարդ են լարում, դա ինչի համար է և ինչպես են անում. Եվ եթե այսօր Նիկոլն է ծանկանում Թուրքիայի սամմանը բացել, իսկ Ամերիկան զանգահարում է Անգլիայի հետ միասին Էրդողանին ասելով, որ չբացես սամմանը, այսինքն չլցվեք Հայաստան, դա ձեր շնորհքը չի, Պուտինի հրահանգով սրանք արդեն վաղուց Հայաստանը տվել են, և միայն դեսպանատունը և այդ երկու երկրներն են, մի քիչ էլ Ֆրանսիան, որ Հայաստանը դեռ թողնում են, սպասելով
Հայաստանի հայերի, թե ինչ կկատարեք։ Եվ ձեր հարցին, հարցը չգրեմ, միանգամից պատասխանեմ ձեր հարցին, թե ինչի եմ ես հավանություն տալիս Բևեռին։ Այստեղ արդեն դուք սխալվեցիք։ Բևեռի Արաբ Պապյանը միակ մարդն է ամբողջ հայերիս մեջ, որը իրականում շատ լուրջ զբաղվել է, թե ով է, անգլիացիք են նրա տերը, ամերիկացիք, Լևոնն է, թե այլ մի հարուստ անծանոթ X մարդ է, այդ մարդը կատարելության է հասել Հայաստանի բոլոր հարցերի և մեր փաստաթղթի և միակ իրավաբանական ձևով բացատրող և հասկացող մարդը նա է, որը բացատրում է, որ մեր փաստաթուղթը այսքանն է, ինչ ենք մենք ցանկանում վերցնել այսքանը, և որ մերը այսքանն է, դեռ ավելին, ինչ ենք մենք ցանկանում այստեղ կուչ ու հուպ գա։ Այս մարդը ճիշտ է, և հարցը հենց դրանում է, որ ես նրան ցավանություն եմ տալիս, բայց ես ինքս նրանց ոչ միայն հավանություն եմ տալիս նրա համար, որ նրանք իմ աչքի լույսն են, ոչ, այլ նրա համար, որ այդ փաստաթուղթը իրականություն է, և ես էլ իմ ճանապարհներով ճշտել եմ, թե ինչի համար և ինչպես է դա հնարավոր և հնարավոր է, թե ոչ, ամեն ինչ հնարավոր է և կախված է դա միայն հայերիցս, ոտքի կկանգնենք, թե ոչ։ Այստեղ ես նրանց օգնում եմ ձեզ տրամադրելով, որ միանակ նրանց միայն մեկ պատճառով, եթե նրանք մնան և նորից ներեն բոլորին, ապա դա Հայաստան չի դառնա երբեք։ Դրա համար ինձ և ինձ հետ վեց անձնավորություններ, նրանք պետք է նշանակեն Հայաստանի դահիճը, դահիճը, որը 120,000 այդ տականքներին առանց աչքերը թարթելու շանսատակ կանի և կհեռանա Հայաստանից մաքուր զուլալ Հայաստանը հանձնելով ձեզ և իրենց։ Մեր նպատակը դա է, որպիսի Հայաստանը մաքրվի ներսից։ Եթե մաքրենք ներսից, մեզ հաղթել չի լինի։ Դրսից չեն կարող մեզ հաղթել, եթե ներսից մենք փտած չլինենք։ Այդ է, որ նաև նրանց առջև մենք պետք է հարց դնենք, որ այդ գործողությունները մենք պետք է կատարենք անխնա։ Ինչի համար մենք, քանի որ մենք չունենք այդ տականքների մեջ, յոթս էլ չունենք, ոչ բարեկամ, ոչ հարազատ, եթե մի քանի ծանոթ էլ ունենք, նրանց թույլ չենք տա մեզ մոտենան, և այդ սրիկաներին վերևից ներքև բոլորին պետք է գնդակահարել, գնդակահարել և գումարները վերադարձնել Հայաստան։ Մեզ ոչինչ պետք չէ դրանից, մենք կարող ենք մեր գումարներով հյուրանոցում մնալ, թե մեր բարեկամների տներում, կարող ենք սնվել և միայն գալ աշխատանքի, ոչնչացնել տականքներին, ամբողջ փաստաթղթերը կազմել, թե ով ինչ տականքություն, ազգադավություն է արել, և դրանով դնենք Հայաստանի պատմության մեջ և դասագրքերում, որ այսքան սրիկա տականքներ ենք ունեցել նկարներով, փաստերով, փաստաթղթերով, և բոլորը գնդակահարվել են, որպեսզի ազգը սթափվի, ազգը կարողանա հասկանա, և ազգը կարողանա հասկանա, որ եթե ինքը նման մի բան է տեսնում, ապա պետք է անպայման տեղյակ պահի կառավարությանը, և այդ կառավարությունը պետք է ծառայի միայն հայ ազգին։ Սա է մեր նպատակը։ Իսկ եթե ոտքի չեք կանգնի, ինչպես նշեցի նախորդ ֆիլմում, այսպես թե այնպես, արևմուտքը ասեմ, աշխարհի տերերը, նույնպես նրանց հետ Ֆրանսիան և մի քանի այլ երկրներ, սպասում են, թե մենք ոտքի կկանգնենք հայերս,
թե Պուտինի դեմը գլուխները սպարզած կդնեն գետնի, որպեսի տարորելով թուրքերն ու ազերիներն անցնեն, ռուսն էլ տանի Սիբիրներում ծների տակ թաղի ու վերջացնի, ասի հայերը սրանք էին, ես ամբողջը, և ես էր նպատակը, որ Արցախյան պատերազմ, ինչի հայերը չբարձրացեցին ախալքյալակ ախալցխայր միանգամից բարձրացեցին Արցախի հարցը, և հարց է, չէ, ինչի Արցախի հարցը, և ինչի, և որ ազերիները, թուրքերը արդեն ազերիներին հայտնել էին, և որ ամերիկացիք մատ էին թափ տվել, որ եթե Հայաստանի վրա հարձակվեք, թուրքիան կվերացնենք. Եվ ազերիները արդեն հեռացել էին, մնացել էին միայն ծերերը, և Աշոտ Մանուչարյանը Խանդիլյանի օգնության պետք է այդ վագոնները բերեր, ազերիները լցվեին հեռանային, և Նախիջևանը մերներ, Լևոնն ասել էր Մեղրում, ակները ռելսերից սվար կարեք, որպեսի չկարողանան ադրբեջանցիները փախչեն, սա իրենցն է, թող մնա իրենց։ Ահա այս սրիկաների մինչև վերջ կատարած սրիկայությունը, և դուք չեք հասկացել, որ ինչի չէին մեր զինվորները սամանին կրակում, ինչի չէիր Հայաստանում որևէ գործարան կառուցում, և այս տականքները այսօր փորձում են համոզել, նույնն էլ այս լեկտի լպրծունը, որ իրենք մարդ են կամ իրենք հայ կամ հայրենանվեր բան են կատարում. Բոլորդ դարձեք Արաբ Պապյան, բոլորդ միացեք Արաբ Պապյանին, եթե մի քիչ խելք ունեք, այսքանը կխոսեմ հաջորդ ավելի սուր հարցերի մասին մյուս անգամ։